Thank you very much for agreeing to talk with us today. Թեպետ դուք իշխանության եկաք նախորդ վարչակազմի հետ, այդուհանդերձ ձեզ հաջողվեց նաև դրական հարաբերություններ հաստատել նոր վարչապետի հետ։ Ինչպիսին է ձեր համագործակցությունը նոր վարչապետի եւ խորհրդարանական մեծամասնություն կազմող հանրապետական կուսակցության հետ։ Եվ կամ ինչպես եք գնահատում նոր վարչապետի աշխատանքը։ Thank you very much for your question. I think it's an interesting one. Հետաքրքիր հարց է, շնորհակալ եմ։ Ես Հայաստանի Հանրապետության նախագահ եմ ընտրվել նույն խորհրդարանի կողմից, որն այն ժամանակ էր եւ այսօր։ As the President of the Republic of Armenia by the same parliament which was then and which is today. What has changed since then? Իմ ընտրությունից հետո մեկ այլ ընտրության արդյունքում Սերժ Սարգսյանը ընտրվեց երկրի վարչապետ։ When former President of the Republic of Armenia, Sir Sarkisian, was elected as a prime minister, but his prime ministership lasted short. Բայց նրա վարչապետությունը կարճ տևեց նաև նրա հաստատած կառավարությունը։ Lasted short as well. So after that, the events are well known to the public. Եվ հեղափոխության ղեկավարը ընտրվեց վարչապետ։ Ես այդ հեղափոխությունը կանվանեի հեղափոխություն հայաստանյան ոճով, քանի որ այն իրականացվեց ուրույն ձևով։ I would call it revolution Armenian style because it was a unique way that revolution was handled by everybody. Ոչ միայն նրանց կողմից ովքեր փողոցում էին, այլ նաև նրանց ովքեր մյուս կողմում էին, այդ թվում ոստիկանությունը, մյուս հաստատությունները։ Other organizations, but also I think we have to give credit to former President of the Republic, Mr. Sir Sargsyan, that Պիտի գովեստի խոսքեր ասել նաև նախկին վարչապետի հասցեին, որը հրաժարական ներկայացրեց ապրիլի 23-ին, երբ հաջորդ օրը բոլոր հայերը նշում են հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Ինձ համար շատ տխուր կլիներ, եթե հենց այդ օրը, որը Սուրբ հիշատակի օր է, տեղի ունենային բախումներ։ And of course for me as a president it would have been unacceptable clearly that our nation would have problems or clashes on the streets on the sacred day of the genocide of Armenians. But Armenians proved that they are a wise nation, a nation that has learned a lot of lessons from the history. So on that day, Այդ օրը մենք բոլորս, բոլոր կողմերը, հանրապետական կուսակցությունը, շարժումը, ելքը այցելեցին Ծիծեռնակաբերդ, աշխարհի առաջ հանդես գալով որպես միասնական ժողովուրդ։ And we appeared in front of the world as a united nation. Of course, on the 25th, the movement restarted, and we know the result. Now, you're asking me to give an opinion or a value of the activities of the new government. I think it's premature. Ուզում եք որ կարծիք հայտնեմ նոր կառավարության գործունեության մասին։ Կարծում եմ դեռևս վաղ է դրա համար։ Վաղ է ոչ թե նրանց գործունեության առումով, այլ որովհետև վարչապետը շատ երիտասարդ է որպես վարչապետ։ Դրան գումարած կառավարությունը, որի անդամները նույնպես նոր են։ Plus the government itself, the appointments of the ministers, they are all new. The intention is right. The intention is in the direction of what they were. Նրանց նպատակը ճշմարիտ է եւ համապատասխանում է իրենց տված խոստումներին եւ առաջ շարժվելու մասին հանրության հայտարարված տեսլականին։ Մեկ ամիսը շատ քիչ ժամանակ է գնահատական տալու համար։ Վարչապետին եւ նախարարին ժամանակ է հարկավոր կառավարության անդամների հետ աշխատանքները համակարգելու եւ հունի մեջ մտցնելու համար, ճիշտ կադրեր հավաքագրելու եւ ուղերձները հստակեցնելու համար։ Բայց այն, ինչ ես տեսնում եմ, գործողությունների առումով համապատասխանում է տրված խոստումներին։ Ես հուսով եմ նրանք կհաջողեն։ So I hope they will be successful. And to come back to your initial question, the role of the president in the parliamentary republic is indeed. Վերադառնալով ձեր տված նախորդ հարցին, խորհրդարանական երկրում վարչապետի դերը իհարկե երկրի պետության առաջնորդ լինելն ու համանդրության երաշխավորը հանդիսանալն է, վստահ լինելու համար, որ բոլոր փոփոխությունները, որոնք տեղի են ունենում այս կամ այն քաղաքական ուժի կողմից նախորդ իշխանությանը փոխարինելիս, որպեսզի պետությունը անցնցում առաջ ընթանա առանց որևէ խնդիրների։ Սա նախագահի գործառույթներից մեկն է, եւ ես ուրախ եմ, որ մեզ նախագահի աշխատակազմին հաջողվեց իրականացնել այս առաքելությունը։ The president's office managed to fulfill its role. Reforms about human rights, transparent elections, fight against corruption,
Հայաստանում ակնկալվող բարեփոխումները մարդու իրավունքների, խոսքի ազատության, կոռուպցիայի դեմ պայքարի եւ բազմաթիվ այլ ոլորտներում որքանով են իրատեսական, հաշվի առնելով Հայաստանի սերտ կապը Ռուսաստանի հետ, երկիր, որտեղ նման բարեփոխումները խրախուսելի չեն կարող լինել։ Well, I think you just asked me not one question, but a couple of questions. I'll try to answer them. Կարծում եմ դուք հենց նոր ինձ ոչ թե մեկ, այլ մի քանի հարց ուղղեցիք։ Առաջին հերթին դուք հարցրեցիք բարեփոխումների կարևորության մասին։ Իհարկե, երկիրը տարբեր ոլորտներում եւ ուղղություններում ունի բարեփոխումների կարիք, լինի այն սոցիալական արդարության, թե տնտեսության ամրացմանն ու խթանելուն ուղղված։ But everybody understands that we need a stronger and much more vibrant economy than what we have. Of course, Թեև անցյալ տարվա տնտեսական ցուցանիշները բոլորովին վատ չէին, բոլորն էլ հասկանում են իհարկե, որ պետք է ամրապնդել եւ զարգացնել տնտեսությունը։ Հարկավոր է նաեւ ստեղծել մի միջավայր օտարերկրյա հայ եւ արտասահմանցի ներդրողների համար, որպեսզի նրանք կարողանան գալ եւ ներդրումներ կատարել երկրում տնտեսությունը խթանելու համար։ Իհարկե դրա համար մեզ պետք է վստահություն առայն, որ մենք ունենք կայուն երկիր, որտեղ բացասական երևույթները, օրինակ կոռուպցիան, նվազագույն մակարդակի վրա են։ Իհարկե այս ամենին մեկ օրում անհնար է հասնել։ Չես կարող կոռուպցիայի դեմ պայքարել մեկ օրում։ Հնարավոր է սկսել կոռուպցիայի դեմ պայքար օրենքի ուժի օգնությամբ եւ վստահության շնորհիվ, բայց շատ դեպքերում այն մշակույթի եւ մտածողության մասն է կազմում, որը արմատախիլ անելու համար ամիսներ եւ գուցե տարիներ են հարկավոր։ Ինչևէ ես հույս ունեմ, որ կառավարությունը կանի այն ամենը, ինչ անհրաժեշտ է այդ ուղղությամբ։ Your second question is connected with the importance of reforms and changes. And the foreign factor. And the foreign factor, whether it will be an obstacle or not. I'll come back to that. I remember you. I have a good memory, don't worry. So the second part of your question was Ձեր երկրորդ հարցը կապված է բարեփոխումների եւ փոփոխությունների կարեւորության հետ, հատկապես կարեւոր է ապագայում թափանցիկ ընտրությունների անցկացումը։ The reality is that Armenia needs changes. Իրականությունն այն է, որ Հայաստանը փոփոխությունների կարիք ունի։ Կարիք ունի ավելի խորը փոփոխությունների, որոնք կվերաբերեին սահմանադրության եւ դրա հետ կապված մի շարք օրենքների։ Why? Because first of all, we don't have a balanced constitution. We have a constitution when Խնդիրն առաջին հերթին այն է, որ մենք չունենք հավասարակշռված սահմանադրություն։ Մեր սահմանադրությամբ հսկայական իշխանություն, իշխանության մեծ մասը տրված է կառավարությանն ու վարչապետին։ Հայաստանում դա անվանում են սուպեր վարչապետ եւ պարոն Փաշինյանը առաջիններից էր խորհրդարանում, երբ ընդդիմության առաջնորդ էր, առաջնորդներից մեկը, ով քննադատում էր այս ամենը։ Խոսքը պարոն Փաշինյանի կամ Արմեն Սարգսյանի կամ որևէ մեկի մասին չէ։ Խոսքը վերաբերում է այս երկիրն ամուր, կայուն եւ անվտանգ պահելուն։ Այսպիսով, իրական իշխանությունը պետք է բալանսավորվի խորհրդարանի, կառավարության եւ նախագահի գրասենյակի միջև։ Այս փոփոխությունն իրականացնելու համար մեծածավալ աշխատանք է հարկավոր եւ դա հեշտությամբ չի արվելու, քանի որ պարզապես այն քաղաքական կուսակցությունը, որն առաջնորդում է պարոն Փաշինյանը, խորհրդարանում փոքրամասնություն է կազմում։ Սակայն այս փոփոխությունները անհրաժեշտ են, քանի որ մենք մեզ չենք կարող թույլ տալ ունենալ սահմանադրություն եւ համակարգ, որն իրականում կայուն չի լինելու։ Իրական իշխանությունը պետք է բաժանված լինի Հայաստանի իշխանության 3 ճյուղերի միջև։ Առաջին հերթին խորհրդարանի, քանի որ սա խորհրդարանական հանրապետություն է, այնուհետև նախագահի գրասենյակի եւ վարչապետի գրասենյակի միջև։ Ի վերջո դուք չեք կարող արտահերթ խորհրդարանական ընտրությունների գնալ, եթե հասարակության խոշոր մասը դժգոհ է ընտրական օրենսգրքից, այնպես որ սա նույնպես պետք է փոփոխվի։ So this should be changed as well. That's your second part of your question. Now, you said that somebody will not be happy with the changes in Armenia. You said it, I didn't. Դուք ասացիք նաև, որ որոշ մասին դուր չեն գալու Հայաստանում փոփոխությունները։ Դա դուք ասացիք, այլ ոչ թե ես։ Թույլ տվեք ձեզ հետ այս հարցում չհամաձայնվել։ Հայաստանը իրականում ունի լավ հարաբերություններ Ռուսաստանի հետ, որոնք տարիներ, դարեր են շարունակվել։ Դրանք կենսական նշանակություն ունեն Հայաստանի համար։ Հայաստանն ու Ռուսաստանն ապացուցել են, որ դարեր ի վեր լավ բարեկամներ են եղել։ Հայաստանն իրոք բարդ հարևանների, Թուրքիայի եւ Ադրբեջանի հարևանությամբ է գտնվում։ Հենց հավասարակշռություն պահելու համար է, որ մեզ անհրաժեշտ են ավելի սերտ ու ամուր հարաբերություններ Ռուսաստանի հետ ռազմական եւ քաղաքական ոլորտներում։ Both in military and political sectors.
but it doesn't mean that Armenia should be exclusively having relations with Russia. Սակայն դա չի նշանակում, որ Հայաստանը պետք է բացարձակապես միայն Ռուսաստանի հետ հարաբերություններ ունենա։ Մեզ անհրաժեշտ է հավասարակշռել այդ հարաբերությունները եւ այսօր մենք ունենք մի իրավիճակ, երբ Հայաստանը դրական դիրքում է։ Այն է, Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ է, որն առաջնորդվում է Ռուսաստանի կողմից։ Մյուս կողմից Հայաստանը ունի խորհրդային գործընկերության համաձայնագիր Եվրամիության հետ, որը ստորագրվել է նոյեմբերի 24-ին։ Եվրասիայում մենք միակ պետությունն ենք, որ ունի նման հարաբերություններ։ Դրանք Հայաստանի առջև հսկայական դռներ են բացում, ինչպես տնտեսության եւ ներդրումների տեսակետից, այնպես էլ Եվրոպայի եւ Եվրասիայի միջև կապող օղակ դառնալով։ Ես այս հնարավորությանը լավատեսորեն եմ վերաբերվում։ Սակայն այս ամենը իրականություն դարձնելու համար անհրաժեշտ է բարի կամքի դրսևորում արևմուտքում, սկսած ԱՄՆ-ից եւ Մեծ Բրիտանիայից, սակայն նաեւ արևելքում Ռուսաստանի, Ղազախստանի եւ Բելարուսի կողմից։ But we'll need also good relations and partnership with our partners in the East, Russia, Kazakhstan, Belarus, Kyrgyzstan and other countries. You've represented Armenia in the West as a diplomat. Դուք երկար տարիներ ներկայացրել եք Հայաստանը արևմուտքում որպես դիվանագետ։ Կան արդյոք նախադրյալներ արևմուտքի հետ Հայաստանի հարաբերությունների ակտիվացման համար։ Start more active relations with the West. Well, again, let me rephrase your question. Թույլ տվեք վերաձևակերպել ձեր հարցը։ Եթե կարծում եք, թե լինելով Հայաստանի դեսպանը Բրիտանիայում կամ Բրյուսելում կամ կարգավորելով մեր դիվանագիտական հարաբերությունները ամբողջ Եվրոպայում ես դարձել եմ հատկապես արևմտամետ, դա այդպես չէ։ That puts me in a format that I'm a sort of very pro-Western guy. No. I'm not pro-Western. Ես արևմտամետ չեմ, ես արևելամետ չեմ, պրոամերիկյան չեմ, պրոռուսական չեմ, ես հայամետ եմ։ Սա պետք է հիշել։ And by everybody. I'm not here. I had half of my life living in Soviet Union, and a big part of that being a scientist. I had excellent relations with colleagues in. Կյանքիս կեսը անցկացրել եմ խորհրդային միությունում, դրա մեծ մասը որպես գիտնական։ Հրաշալի հարաբերություններ ունեմ Ռուսաստանի Մոսկվայի պետական համալսարանում եւ այլ բուհերում գործընկերներիս հետ, եւ ես հպարտ եմ դրանով։ Eastern, neither northern or southern. Այնպես որ անձամբ ես շատ բալանսավորված անձնավորություն եմ եւ ես հավատացած եմ, որ պատմականորեն Հայաստանի տեղը որպես տարբեր քաղաքակրթությունների խաչմերուկ պետք է շատ հավասարակշռված արտացոլվի մեր արտաքին քաղաքականության մեջ, որը պետք է լինի շատ հավասարակշիռ քաղաքականություն։ Ես նախատեսում եմ քարոզել դա եւ որպես նախագահ փորձելու եմ իշխանությունս օգտագործել, որպեսզի մենք պահպանենք այդ հավասարակշռությունը։ Կրկնեմ, ես Հայաստանի նախագահն եմ եւ իմ դերն է պայքարել հանուն Հայաստանի պետության շահերի, Արցախի, որը Լեռնային Ղարաբաղն է, եւ ամբողջ աշխարհում հայ ազգի շահերի համար։ Thank you very much. And the last question, if you allow me, in Armenian. Այսօր երեխաների պաշտպանության օրն է եւ ինչպիսի Հայաստան դուք կուզենայիք ժառանգել մեր հաջորդ սերունդներին եւ ձեր թոռներին։ Ես չեմ ուզում որևէ Հայաստան ժառանգել, որտեղ Հայաստանը արդեն իրենցն է։ Իրենք այդ ժառանգությունը վաղուց ստացել են իրենց ծնողներից եւ իրենց մեծ հայրերից, մեծ մայրերից եւ ընդհանրապես մեր ժողովրդից։ Ես ընդհանրապես կարող եմ ժառանգել հավանաբար իմ թոռներին, որոնք ցավոք սրտի այսօր Երևանում էին եւ այսօր մեկնեցին, որտեղ դպրոց են գնում Մեծ Բրիտանիայում թոռնիկները։ Եվ հպարտ եմ ասելու, որ իմ փոքր թոռնիկը, որ ընդամենը 3 տարեկան է, անունը նորից Արմեն է, եւ Հայաստանի մասին խոսելուց ասում է իմ Հայաստանը։ Եվ հայերեն եւ անգլերեն ասում է my Armenia եւ շատ վստահ ձայնով։ Հպարտ եմ դրանով, որ իրենք Հայաստանը իրենցն են համարում։ Հետեւաբար ես ժառանգելու նույնիսկ իրենց բան չունեմ։ Մաղթում եմ, որ մեծանան ազատ մարդիկ, ազատ Հայաստանում, հպարտ լինեն, որ հայ են, եւ լինեն հպարտ հայեր, այսինքն յուրաքանչյուր իրենց կյանքում, իրենց ապրած կյանքով ապացուցեն, որ պատկանում են մի մեծ ազգի, գուցե թվով փոքր, բայց որակով եւ իր ներկայությամբ աշխարհում մեծ ազգի, որը այս աշխարհում շատ մեծ ներդրում է ունեցել, սկսած մշակույթից, գիտությունից եւ ընդհանրապես մարդկային գիտակցության մեջ։ Այսպես որ մաղթում եմ իրենց ապրեն ազատ, անկախ եւ հպարտ Հայաստանում եւ լինեն այդ Հայաստանի հպարտ քաղաքացիները իրենց բոլոր քույրերի եւ եղբայրների հետ, որոնք սփռված են այսօր ամբողջ աշխարհով,
որ նրանք նույնպես նրանցից յուրաքանչյուրը զգա իրեն այս երկրի մաս, այս երկրի քաղաքացի։ Անկախ նրանից այդ բանին ունեն այդ փաստաթուղթը, որ կոչվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի կամ անձնագիր, որտեղ պատկանելությունը նախ հոգու մեջ է եւ մտքի եւ հետո փաստաթղթի։ Շատ շնորհակալություն։